Դա նշանակում է, որ շաբաթվա վերջ պատերազմն է սկսելու։ Պատերազմի ահազանգով ու նույն ոսկեգույն քարտեզով է վարչապետը հիմնավորում նոր զիջումները, տավուշցիները տարակուսած են։ Ես իմ երեխել իրանք ունի ապրելու այս հողերը, անվտանգ ապրելու։ Կանխել, որ Բաքվի ձեռքը չհասնի մինչև Երևան, էպիկենտրոնի բացառիկը ոսկեպարից։ Ոսկեպարը տվեք, Հայաստանը չկա։ Սյո։ Այս ինչ տարածքներ ես զիջում, այդ տարածքների վրա դու մեր լեզվով ասած ամակ ունես։ Անզորությունը շանտաժով, Սուրեն դիմության արձագանքը, իշխող թիմում լուրեն։ Հայաստանն ու ՆԱՏՕ-ն քննարկում են խաղաղության պայմանագիրը, Դաշինքի գլխավոր քարտուղարի մեսիջները Երևանից։ Հանրահավաքի են պատրաստվում արցախցիները, ինչ պահանջ ունեն բռնի տեղահանվածները։ Եվ նոր ցիկլոնը տեղումներ է բերում, մռայլ եղանակը կպահպանվի ևս մի քանի օր։